Բարև ձեզ, Ամենքվիլյուսի եթերում հարցազրույցն է և այսօր մեր տաղավարում է քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան, շնորհակալություն մեր տաղավար գալու համար։ Պարոն Գրիգորյան, երեկ Թբիլիսիում հանդիպել են Հայաստանի, Վրաստանի և Ադրբեջանի փոխարտգործնախարարները։ Սա նոր ֆորմատ է եռակողմ հանդիպումների և եռակողմային առումով հետաքրքիր, որ Վրաստանն է փորձում որոշակի միջնորդական դերակատարում ստանձնել։ Իհարկե այս ֆորմատը իրենք ներկայացրել են իրենց համատեղ հայտարարությամբ, որ համատեղ հետաքրքիր կամ փոխշահավետ համագործակցությունների առումով, բայց Վրաստանը փորձում է մեր երկու երկրների միջև որոշակի դերակատարություն ունենա կարգավորման առումով։ Ամեն դեպքում սա ինչ է նշանակում։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Նայեք, Արարատ Միրզոյանը այս վերջի իր հարցազրույցներից մեկում կամ հանդիպումներից մեկում, եթե չեմ սխալվում, թուրք լրագրողների հետ, ինքը ասեց, որ բավական լավ աշխատում է երկկողմ բանակցային ֆորմատը։ Հայաստան-Ադրբեջան։ Նու ստեղ կարելի է քննարկել, իրոք այդպես չի, բայց ինքը ասեց իր կարծիքը, Հայաստանի պաշտոնական կարծիքը, որ ստացվում են ինչ-որ բաներ, երբ որ դու բանակցում ես Ադրբեջանի հետ, ավելի լավ բաներ են ստացվում, քան թե ասենք, եթե Մոսկվան կամ այլ միջնորդներ։ Այո, ինքը ասել է եւ Մոսկվան, Եվրամիությունը թվարկել է բոլոր նրանց, ովքեր որ փորձել են որոշակի դերակատարում ունենալ։ Ճիշտ ասած, ես հիմա չեմ ուզում մեկնաբանել, համաձայն չեմ, բայց այդ միտքը ինքը ասեց, բայց ես նաև ուզում եմ ասել, որ հիշում եք, երբ որ մի քանի մեր գերի վերցրված զինվորներին, հայերին, նաև հայտվում զինվորականներին, որ վերադարձրեցին Միացյալ Նահանգներ Վրաստան նախաձեռնության միջոցով։ Ուրեմն ստեղ կարելի է վիճել իր ասածի հետ, այն առումով, որ կային քայլեր, որոնք դրական արվել են, երբ որ միջնորդությունը Միացյալ Նահանգներինն էլ, Եվրոպային էլ կամ Վրաստանին։ Ու բացի դրանից մի քիչ այդ քայլը Հայաստանի հակասում են արտգործնախարարի ասածին, քանի որ հեսա գնացին Ընդ որում սա երկու արտգործնախարարների Արարատ Միրզոյանի եւ Ադրբեջանի արտգործնախարարի նախաձեռնությունն է եղել։ Այո, то есть ստացվեց այդպես, որ պահանջարկ կա ինչ որ հարցերում գտնել տարբեր միջնորդների միջոցով լուծել այս կամ այն հարցը։ Ինչքան հասկացա, այդ փոխարտգործնախարարների հանդիպումը նվիրված էր, գիտեք ինչի, որ հասարակության մակարդակով ինչ որ կոնտակտներ զարգացնել ու շատ հարմար է Վրաստանի միջոցով, ինչքան հասկացա նույնիսկ որ ադրբեջանցիք դեմ չեն, բայց ես ասեմ ձեզ, ես կարծում եմ, որ նաև դա այս հանդիպման ժամանակ Հայաստանը նաև նոր առաջարկները, որը հնչեցրեցին մերոնք այս վերջի 2-3 օրը, փոխանցեցին ադրբեջանցիներին, ինչի մասին է խոսքը, նույնիսկ որ մենք պատրաստ ենք ճանապարհները բացել առանց խաղաղության պայմանագրի ստորագրումը, այն առաջարկը, որ մենք պատրաստ ենք միաժամանակ հրաժարվել Մինսկի խմբից ու ստորագրել Ադրբեջանի հետ միասին այդ դիմումը Մինսկի խմբին, որ ցրեն եւ միաժամանակ խաղաղության պայմանագիր։ Իմ կարծիքով նաեւ այս հանդիպման ժամանակ այս ձևի մեսեջներ մերոնք ավելի ճշգրիտ փոխանցեցին Ադրբեջանին։ Պարոն Գրիգորյան, զուգահեռաբար Ադրբեջանից հնչում են նաև հակառակ հայտարարությունները։ Բայրամովը երեկ գրեթե նույն պահին այդ հանդիպման փոխարտգործնախարարների հայտարարեց, որ սպասում են Հայաստանի կողմից իրենց համար Ադրբեջանի հետ անխոչնդոտ կապի Հայաստանի հարավով կապի հատկացումը։ Եվ նա ասում է, որ եւ դա այնպիսի պարտավորություն պետք է լինի, որ ապագայում Հայաստանի օրենսդրության հնարավոր փոփոխությունները այդ իրավիճակի վրա չազդեն ոչ կարճաժամկետ, ոչ միջնաժամկետ եւ ոչ էլ երկարաժամկետ կտրվածքով, եւ թվում է թե ինչ որ մի պահի միգուցե լարվածությունը թուլանում է, ինչ որ դրական հայտարարություններ կամ քայլել, բայց հաջորդ իսկ պահին Ալիևը կամ Բայրամովը հակառակ հայտարարություն են անում, ինչ է սա նշանակում։ Ну, նայեք, այս ձեր շատ կարևոր հարցը պահանջում է բազմակողմանի պատասխան։ Առաջինը ես այն մարդկանցից եմ, որը կոշտ կողմնակիցն է խաղաղության օրակարգի։ Ոչ թե միջին մակարդակի, ասենք, ուզում եմ, բայց նայենք, ոչ, կոշտ կողմնակից եմ, որ այդ գիծը տանենք, խաղաղության օրակարգ, խաղաղության պայմանագիր, որ ստորագրվի,
ու Հայաստանում, ինչքան հասկանում եմ, բավական մեծ թվով մարդիկ դրա կողմնակիցն են։ Բայց կան միշտ բայցեր։ Քանի որ Ադրբեջանը զգում է իրան ուժեղ, Ադրբեջանը համարում է, որ կարող է շարունակել նախապայմաններ դնել, ուզում է մաքսիմալը կորզի, դա է պատճառը, որ անընդհատ նախապայմաններ դնում է։ Ու մենք պետք է մտածենք եւ կառավարությունը եւ հասարակությունը, ոնց անենք, որ խաղաղության պայմանագրից դուրս սահմանափակ պահանջներ ունենա։ Հիմա դուք թվարկեցիք այն, ինչ ասեց Բայրամովը։ Ես կարող եմ թվարկել Ալիևի ասածը, այլ բաներ էլ պահանջում են Մինսկի խմբի ցրում, անխոչնդոտ ճանապարհը, այդ բարերը ինչ են նշանակում, հիմա թարգմանենք մարդկանց, սովորական մարդկանց համար։ Ուզում են միջանցք, ուզում են ճանապարհ, որը մենք չվերահսկենք։ Մեզանից ուզում են ճանապարհները, որոնք իրանք վերահսկեն կամ Բայց այսքան տարի իշխանությունները գրեթե ամեն օր պատասխանելով ադրբեջանցիներին ու Հայաստանի քաղաքական գործիչներին, նաև լրագրողներին, ասում են, որ դա չի լինելու է անխոչնդոտ, այնպես ինչպես որ Ռուսաստանը կամ Իրանը կարող են անցնել Հայաստանի տարածքով, վրացիները։ Դա էլ է անխոչնդոտ, ոմակը չի խոչնդոտ։ Այո, բայց այստեղ նյուանսներ կան։ Մեր կառավարությունը հակված է առանձին դեպքերում գնալ հարգել Ադրբեջանի նոր ու նոր պահանջները։ Ինչու՞։ Մերոնք համարում են, որ խաղաղության պայմանագիրը եթե ստորագրենք, այդ բոլոր նեգատիվը դա բանկանի, կփագի։ Կոպիտ ասած, խաղաղության պայմանագիրը եթե ստորագրում ես, այդ կամ կարևոր փաստաթուղթ է, որ այն նեգատիվը, նույնիսկ զիջումները սա կփագի, նեգատիվ այդ հետևանքները։ Համոզված չեմ, որ այդպես է, բայց մեր կառավարությունը այդպես մտածում է։ Ու նայեք, Ադրբեջանը տեսավ, որ նույն պայմանագրում 17 կետանոց մենք հիշում եք գնացինք երկու լրջագույն զիջումների, երրորդ ուժերը չտեղակայել սահմաններում։ Եվ Ադրբեջանը եւ մերոնք ներկայացնում են, որ դա ձյուկ հայլեր իրենց կողմից եւ Ադրբեջանը հայտնվեց փաստի առաջ չէր սպասում։ Այո, բայց բացի դրանից հետ վերցնել համաձայն են մերոնք գործելը միջազգային դատարաններից։ Հիմա Ադրբեջանը նայեք, դա շատ կարևոր է հասկանալ, քանի որ խառնաշփոթ վիճակ է, շատ են նախապայմանները։ Ուրեմն այս երկու նախապայմանների մենք համաձայնվեցինք, նույնիսկ ես ասեցի, համաձայն չլինելով համաձայնվում եմ, որ այո, ինչ որ չափով դա ծանր վիճակի մեջ Ադրբեջանը դրեց, քանի որ ամբողջ աշխարհը ողջունեց, հիմա իրենք չեն ստորագրում։ Բայց Ադրբեջանը հետևողական շարունակում է իր քաղաքականությունը, որն է այս պայմանագրից դուրս նոր եւ հին նախապայմաններ դնել։ Հիմա այդ նախապայմանները, որ դուք ասեցիք, չեն մտնում պայմանագրի մեջ, պայմանագրից դուրս են։ Ուստեղ ես համարում եմ, որ ինչ որ պայից մենք պետք է ասենք դա կարմիր գիծ է, ոչ մի բանի չեն գնա։ Հիմա դուք ասեցիք օրինակ, որ մերոնք ասում են, որ սուվերենությունը չեն տա եւ այլ, բայց Ադրբեջանը տեսնում է այնուամենայնիվ ինչ որ փոխզիջումների գնում ենք։ Դա միակողմանի զիջում չի, բայց ինչ որ կոմպրոմիսի գնում ենք։ Օրինակ, երբ որ մեր կառավարությունը ասում է, որ մենք համաձայն ենք ոչ կոնտակտային ճանապարհը տալ, որ օրինակ բերները երբ որ մտնում են Ադրբեջանի, մարդիկ մտնեն մեր տարածք ու Նախիջևանից գնան Ադրբեջան, կարող են էլեկտրոնային լրացնել փաստաթղթերը, չեն առնչվի մեր սահմանապաների հետ, կամ բերները սկանով գնացքի վարորդներին փոխել սահմանների վրա, կամ սահմանները, այնուամենայնիվ դա նորից զիջում է։ Այն անզիջում մոտեցում չէր, երբ որ մերոնք ասում են, չենք էլ ուզում խոսել, պետք է մեր օրենքներով շարժվենք։ Ու Ադրբեջանը տեսնում է, որ դու գնում ես զիջումների, կիսա զիջումների, ու ոչ թե փորձում է, կորզեց, շատ ու շատ հարցերում կորզեց։ Օրինակ մեր կառավարությունը համաձայնվեց Մինսկի խմբից հրաժարվել։ Ու մեր կառավարությունը ասում է, մենակ մի պահանջ, միաժամանակ ստորագրենք խաղաղության պայմանագիրը եւ սա։ Երեկվա նորությունը դուք գիտեք, մեր կառավարությունը ասում է 3 չառաջորվա, եւ Արարատ Միրզոյանը եւ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում։ Մենք միակողմանի կբացենք ճանապարհը ձեզ համար, ադրբեջանցիք։ Նու հիմա պետք է ճշտել Մեղրի երկաթգծի այն նախկին ճանապարհը նկատի ունեն, այլ ճանապարհներ, բայց ասեցին։ Ուրեմն Ադրբեջանը տեսնում է, որ հասնում է,
քայլ առ քայլ հասնում է իր ուզածին։ Դա է պատճառը, որ մի կողմից ես կողմ եմ այդ գծին եւ այլն, մյուս կողմից կարմիր գիծ պետք է գծել։ Ինչ որ պայից պետք է ասել վերջ, Ադրբեջան, գիտես, էլ վերջ, էլ մենք ոչ մի բան էլ տալու չունենք։ Գիտեք ինչու, քանի որ դա ցույց է տալիս Ալիևին, որ կարելի է երևի կորզել։ Ուրեմն մեր կառավարությունը թույլ է իրան զգում։ Այդ ինչ անհեթեթություն է։ Ասել, մենք ուզում ենք այդպես փակել Ղարաբաղի հարցը, որ մոռացվի։ Շատերը չգիտեն, որ Հայաստանը այդ մանդատը չունի Ղարաբաղի հարցը փակել։ Ավելին ձեզ ասեմ, մանդատ չունեն բոլոր առանց բացառությամբ 194 անկախ երկրները աշխարհի։ Կատակ չի դա շատ լուրջ հայտարարություն եմ անում։ Ուրեմն պատկերացրեք 194 անկախ պետություն կա գրանցված ՄԱԿ-ով։ Բոլորը հավաքվում են Հայաստանի հետ միասին, Ադրբեջանի ծափ տալով փակում են Ղարաբաղի հարցը։ Իրավունք չունեն։ Նկատի ունեք Մինսկի խմբի այո, նաև Մինսկի խումբը։ Դա պահանջում է նաև բացատրում եմ ինչու։ Քանի որ Ղարաբաղի այդ Մինսկի խումբը բացվեց Լեռնային Ղարաբաղի հայերի հարցը լուծելու, այլ ոչ թե Հայաստանի կամ Ադրբեջանի։ Միտքս հասկացաք։ Ու այդ դեպքում այո, ՄԱԿ-ը այդ դեպքում պետք է հրաժարվի իր կանոնադրությունից, հրաժարվի ինքնորոշումից։ Այդ ամեն ինչ եթե ՄԱԿ-ը հրաժարվի, այդ դեպքում ես կասեմ, իսկ եթե Հայաստանն է դիմում այդ հարցով ՄԱԿ-ին, ֆորմալ ինչ է Ադրբեջանը ուզում։ Ինքը ուզում է, որ Հայաստանը ընդհանրապես դուրս գա խաղից։ Դա է պահանջում, բայց Ադրբեջանը կան մասնագետներ, իրենք գիտեն, դա ոչ մի մեծ հաշվով ուժ չունի։ Բացատրեմ ինչու, քանի որ կոնֆլիկտի կողմերը միշտ 3-ն էին։ Ինչու այդ դեպքում Մինսկի խմբի համանախագահողները միջև պատերազմ 2020 թվին մտել են Լեռնային Ղարաբաղ։ Ինչու են մտնում։ Եթե Լեռնային Ղարաբաղի ընտրված իշխանությունների ձայնը պետք չէր, ուրիշ բան է։ Ես հասկանում եմ կառավարությունը, այս նյուանսը պետք է ասեմ։ Ինչու կառավարությունը անընդհատ ուզում է այդ տարածություն պահել Արցախի հարցից։ Ինքը չի ուզում, որ նորից Ռուսաստանը, Ադրբեջանը, այլ խաղացողներ մեզ ներգրավեն, որ նորից մեր կառավարությունը չի ուզում, որ ներգրավեն Ղարաբաղի հարցի, որը պարզ է խոչընդոտ է, որ այս փուլում գոնե խոչընդոտ է, որ Հայաստանը զարգանա։ Հասկանում եք, խելքի գա, ֆիքսի իր տարածքները, ֆիքսի տարածքային ամբողջականությունը։ Այդ ուրիշ բան է, այդ լոգիկան ես հասկանում եմ, բայց նորից կրկնում եմ, նույնիսկ եթե մեր կառավարությունը 100 անգամ ասի, որ չկա Ղարաբաղի հարցը, Արցախի հարցը, այդ իր մանդատը չի։ Ալիևը դա հասկանում է։ Դա է պատճառը, որ Ալիևը բազմակողմանի բաներ է պահանջում։ Պահանջում է, որ դատարաններից միջազգային գործերը հետ վերցվեն, որ մոռացվի, որ կար Արցախի բողոքները։ Ի վերջո, գիտեք ինչ է, դուք գիտեք, եվրոպական դատարան անհատներն էլ կարող են դիմել։ Ոնց կարա մեր կառավարությունը հիմա բոլոր հայերին ապրող աշխարհում 10 միլիոնին արգելի դիմել։ Իհարկե չի կարող, կառավարությունը իր ներկայացրած այցերը կարող է այդ կանչել։ Իրանը կարող է, բայց միտքս ինչու՞մ է։ Տեսեք, ես օրինակները բերեցի, որ անհեթեթ պահանջներ է դնում Ադրբեջանը, բայց ինչի է դնում, որ մոռացվի Արցախի հարցը, ծանր վիճակի մեջ դնել այս կառավարությունը։ Բացի դրանից ես կասկածում եմ, որ Ադրբեջանը ուզում է ստորագրել։ Իդեպ ստեղ ես համաձայն եմ Արարատ Միրզոյանի ասացի թուրք լրագրողներին։ Ինչի՞ չի ուզում։ Ինքը ասեց Արարատ Միրզոյանը, որ մեզ մոտ տպավորությունը, որ Ադրբեջանը չի ուզում։ Ես ասեմ ձեզ, կասկած ես չունեմ, որ Ադրբեջանը Ռուսաստանի հետ ուզում են կազմալուծել մեր անկախությունը, մեր պետականությունը, կազմալուծել։ Գիտեք, փեչադը կնիքը կարող է մնա, որ կա Հայաստան, բայց ուզում են այդպես անել, որ դե ֆակտո չլինի պետություն։ Դե յուրե հա ինչ լինի։ Ու ամենակարճ ճանապարհը գիտեք որն է։ Մեզանից խլել Սյունիքով գնացող հնարավոր բացվող ճանապարհները։ Վերջը դու ուժը անկախ պետություն չես։ Այդտենց էլ ծանրագույն վիճակում ենք։ Եթե մեր սահմանը Իրանի հետ հարցականի տակ դրվի, դրանից հետո դու անկախությունը ռեալ դե ֆակտո կորցնում ես։ Իմ կարծիքով իրանց նպատակը դա է, ուրիշ բան է, իրենք ստուգում են, կարող են հասնել այդ նպատակի թե ոչ։ Ուրեմն դու պետք է պատրաստ լինել, քննարկել, նույնիսկ ինչ որ կիսաժիճումների գնաս, բայց կարմիր գիծը ժամանակը եկավ գծել։ Իշխանություններն ասում են, որ դա կարմիր գիծ է։
ամեն դեպքում։ Նո ասում են, բայց ես ուզում եմ տեսնել նաև պրակտիկայում։ Եվ որ Դե իշխանությունը մինչև հիմա դեռ չէր տվել։ Ինչը։ Իրենց ուզանցած միջանցքը։ Ну, ես ավելին ձեզ կարող եմ ասել, միջև այսօր էլ մերոնք դեռ չեն վերցնում գործելը միջազգային դատարաններից, այդ իմաստով պարզ է, դիմադրում է կառավարությունը, բայց նորից կրկնում եմ, Ադրբեջանը քայլ առ քայլ բանման պոկում է, այս պոկելու քաղաքականությունը կրծելու մի հարցում կիսա զիջում ստանում է, մյուս հարցում դա կբերի նրան, որ վաղը այդ խաղաղության պայմանագիրը իմաստն էլ կկորչի։ Իմաստը ինչու՞մ է խաղաղության պայմանագրի, որ այնտեղ շատ ու շատ կետեր իրոք դրականը կա, համաձայն եմ իշխանության հետ, իշխանությունների հետ, օրինակ Ադրբեջանը ընդունում է Ալմատայի հռչակագիրը, Ադրբեջանը ընդունում է, որ էլ վեճ չունի Հայաստանի հետ։ Հասկանում եք, այնտեղ այդպես կետեր կան։ Ադրբեջանը այլ բաներ է ընդունում, դիվանագիտական հարաբերություն հաստատում է։ Դա ավտոմատ կտա հնարավորություն, որ Թուրքիան բացի սահմանը Հայաստանը կսկսի զարգանալ։ Թուրքիայի դերը կբարձրանա, բայց միաժամանակ Հայաստանը կշնչի։ Այդ հարցերը կանդառնանք Թուրքիայի հետ, պարոն Գրիգորյան։ Սահմանադրության փոփոխությունը եւս պետք է կարմիր գիծ լինի։ Իշխանությունները ասում են, որ սահմանադրության, գիտեք, հանձնարարվել է, որ նախագիծը կազմվի, իրանք ի սկզբանե էին ասում, բայց ոչ այս խորությամբ ըստ երևույթին փոփոխություններ եւ ամենայն հավանականությամբ եկող կամ ըստ գործող եղած հայտարարությունները եկող կամ մյուս տարի այդ փոփոխությունը կարող է տեղի ունենալ։ Դա նույնպես պետք է կարմիր գիծ լինի, գիտեք, որ Ադրբեջանը պահանջում է անկախության հռչակագրի վերաբերյալ այդ կետերը չեղյալ համարել կամ հանել, պետք է հանել ըստ ձեզ։ Նայեք, ստեղել կիսազիջման գնաց մեր կառավարությունը։ Կիսազիջման։ Ինչ նկատի ունեմ, հիմա բացատրեմ։ Հիշում եք ինչ արգումենտներ, փաստարկներ բերում էր մեր կառավարությունը։ Շատ ճիշտ։ Ասում էր, բայց այս 17 կետանոց համաձայնագրում կա մի կետ, որի համաձայն այս պայմանագիրը ստորագրելուց հետո ու վավերացնելուց հետո պարլամենտում այդ պայմանագիրը ավելի մեծ ուժ կունենա, մեծ ուժ կունենա։ Այո։ Ուրեմն եւ որ սահմանադրությունը չի հակասում։ Դուք համաձայն եք, չէ՞, որ մտահոգությունները հանում են։ Բացի դրանից, կար անցած տարվա օկտեմբերի կամ սեպտեմբերի որոշումը սահմանադրական դատարանի, որ հիշում եք, այդ դելիմիտացիա դեմարկացիայի փաստաթուղթը չի հակասում։ Այո։ Ու դրա մեջ նաև այդ հարցը մտնում էր։ Ինչ եմ ուզում ասել։ Մերոնք բերում էին փաստարկներ բավական հիմնավորված ու աշխարհն էլ ասեց հայերը ստեղ ճիշտ են, բայց տեսակ ինչ փոխվեց։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ասում է մենք պետք է այդ եղել է 3-4 ազգային ժողովում։ Ասեց մենք պետք է անջատենք մեր սահմանադրությունը անկախության հռչակագրից։ Ահա, ուրեմն Հայաստանը գնաց ստեղել զիջումի։ То есть միջև այդ արգումենտները իրոք ամուր ճիշտ մոտեցումը, որ Հայաստանը չի խափում Ադրբեջանին, Ղարաբաղի հարցը չկա մեջը, հիմա այնուամենայնիվ կապրիզը Ադրբեջանի բավարարելու համար հիմա մեր կառավարությունը ասում է, սպասեք, պետք է փոխենք սահմանադրությունը։ Ու սահմանադրության մեջ նախկինում Նիկոլ Փաշինյանը ինչ էր ասում, սահմանադրությունը պետք է փոխենք, ավելի լավ, մենք էլ համաձայն ենք, բայց ինքը չէր ասում, որ պետք է հղումը անկախության հռչակագրի հանենք։ Հիմա ազնիվ ասեց։ Ես գնահատում եմ այդ ազնիվ ասածը, բայց դա նշանակում է, որ այս հարցով էլ դու գնացիր էլի զիջումների։ Բայց մյուս կողմից, պարոն Գրիգորյան, դուք եղել եք Գերագույն խորհրդի падգամավոր եւ սահմանադրությունն, այդ թվում նաեւ անկախության հռչակագիրը հենց այդ շրջանում է սահմանադրության մեջ մտել։ Հիմա արդեն մարդիկ ժամանակակիցները հիշում են, որ Լևոն Տեր-Պետրոսյանը, երբ որ ներկայացնում էին այդ սահմանադրությունը, այն ժամանակվա իշխանությունները դեմ էին, որ հռչակագիրը ներառվի սահմանադրության մեջ։ Ու այդպես հետագա երկու փոփոխությունների դեպքում էլ այդպես էլ մնաց սահմանադրության մեջ հռչակագիր անկախության։ Դա ասում են, որ եղավ դաշնակցության ճնշումների արդյունքում եւ կոմպրոմիսի արդյունքում։ Ինչու էր Լևոն Տեր-Պետրոսյանը ձեզ դեմ սահմանադրության հռչակագիրը անկախության հռչակագիրը սահմանադրության մեջ ներառելուն եւ արդյոք դա ճիշտ կարծիք էր եւ արդյոք միգուցե իսկապես պետք է հանել։ Ես կասեմ այն մասի, որը դուք եղել եք այդ շրջանում խորհրդարանում եք։ Ես կասեմ այն մասի ձեր պատասխանում ձեր հարցին, այն մասի, որը հստակ հիշում եմ ու կարող եմ ասել։ Հիմա գիտեք, հիմա հղումներ անում են այն ժամանակվա հաբար, որտեղ որ ես բավական ակտիվ մարդ էի, նաև ակտիվ մասնակցել եմ Ղարաբաղյան շարժման,
Ու հաճախ ես լսում եմ այդպես բաներ, որոնք չեն համապատասխանում իրականության, քանի որ նոր սերունդները քաղաքական գործիչների գալիս են, շատերը ուղղակի կամ ճիշտ ինֆորմացիա չունեն, կամ անգրագետ են, կամ միտումնավոր աղավաղում են։ Օրինակ, չէ, մի բան ասեմ, այդ շատ կարևոր։ Իրոք Ղարաբաղյան շարժումը մեծ բաղադրիչ ուներ պաշտպանել արցախայության իրավունքները։ Իրոք պատերազմը սկսեց Ադրբեջանը, այլ ոչ թե մենք, ագրեսորը Ադրբեջանն է։ Այսօր ես տարբեր բաներ եմ լսում, որ Ղարաբաղյան շարժումը միայն Ղարաբաղի հարցի հետ էր կապված եւ այլ։ Իրոք Ղարաբաղի հարցը մեծ տեղ էր, բայց այդ երկրորդ մասը կար ժողովրդավարություն ու Ղարաբաղյան շարժման մեջ էլ մեծ բաղադրիչ կար իրավունքների պաշտպանություն։ Նիկոլ Փաշինյանն ասում է չենք շարունակելու Ղարաբաղյան շարժումը։ Չէ, ինքը, սպասեք, ինքը հիմիկվա մասին է խոսում։ Ես դեր այդ իր հարցին չեմ անդրադառնում, հիմա պատասխանեմ ձեր հարցին։ Ուրեմն առաջինը այն շարժումը, որը կար, երկու բաղադրիչ ուներ, ժողովրդավարություն, այն մարդիկ, որ այսօր ընտրվում են պարլամենտ, մտնում են, այն օրենքների շնորհիվ են, թող շատ բան չանեն, էլի, վեր չթռնեն, այն օրենքների շնորհիվ, որ ժողովրդավարություն տվեցիք։ Այդ առաջինը։ Երկրորդը այդ ձեր ասացի, ես մենակ դա ինչ հիշում եմ, դա կասեմ։ Ուրեմն, իրոք Լևոն Տեր-Պետրոսյանը մտահոգված էր, երբ որ հռչակագիրը ընդունում էինք, եւ հայոց համազգային շարժումը մտցնել այնտեղ ցեղասպանության հետ կապված խնդիրը, մտցնել այնտեղ պատմական խնդիրներ եւ այլ եւ այլ։ Չէ, այստեղ մտահոգությունը բավական հիմնավորված էր։ Դաշնակցության իրոք պնդմամբ, ազդեցությամբ դա մտցվեց։ Ես չեմ համարում սխալ, որ մտցվեց, բայց Արցախի հարցը ոչ մի վեճ չկար պրեամբուլայում, նախաբանում, որ գիտեք, հռչակագրի, անկախության հռչակագրի մեջ երկու կետեր կան, որոնք, ես կասեի պես, սենսիտիվ են, զգայուն են։ Այդ 11-րդ կետը կապված ցեղասպանության փաստի, այնտեղ կա ձևակերպում արևմտյան Հայաստանում, ինչը շատ նյարդացնում է Թուրքիային, եւ կա պրեամբուլայում, որ Գերագույն խորհրդի որոշումները եւ ինքնավար մարզի տեղի պարլամենտի որոշումը համատեղ, որ միավորվում են պրեամբուլայում, բայց այդ պրեամբուլայի հետ ես չեմ հիշում վեճեր եղել են մենակ ցեղասպանության հարցի հետ կապված, ու ոչ թե բարիբուն իմաստով չէին ուզում այն ժամանակվա իշխանությունները Լևոն Տեր-Պետրոսյանը, ոչ, ուղղակի նայում են միջազգային պրիզմայից։ Դաշնակցությունը այո, պնդեց։ Հիմա 95 թվի սահմանադրության հետ կապված չեմ հիշում այդ պատմությունը։ Այս պատմությունը լավ հիշում եմ ու նորից կրկնում եմ։ Այն ժամանակ այդ խնդիրը չի եղել։ Ես չեմ հիշում։ Խնդիր չի եղել, որ բարձրացվի։ Այո, Լեռնային Ղարաբաղի հարցի խնդիր չի եղել։ Ու շատերը մի բան էլ գիտեք, դե ոչ պրոֆեսիոնալիզմը այսօր Հայաստանում իշխում է, ոչ պրոֆեսիոնալ մտածում։ Այդ պրեամբուլայում շատ կարևոր բան եմ հիմա ասում։ Այդ պրեամբուլայում, որ կա Արցախի հետ կապված, ու այսօրվա իշխանությունները իրոք մտահոգված են, Ադրբեջանը դա մատի փաթաթան են դարձնում եւ այլ, բայց այդ պրեամբուլայում իրավունք ունեինք մենք մտցնել, բացատրեմ ինչու։ Քանի որ այն ժամանակ սովետական միությունը կար, սովետական միության մեջ կարող էր փոխանցվել Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանից Հայաստան, դուք հասկանում եք, այդ տարածքային փոփոխությունը սահմանադրության համաձայն կարող էր, ուրիշ բանը Կրեմլը մերժեց, բայց կարող էր, ուրեմն նույնիսկ պրեամբուլայում դրա մասին գրելը համապատասխանում էր սովետական օրենքների։ Հիմա հետևը թվով մարդիկ, որ չեն հիշում, որ սկզբից միացումներ, չէ, հետո ինքնորոշման հարցը առաջ եկավ, չգիտեն ու դատողություններ են անում, ահա որ մենք վտանգավոր վիճակում են։ Ադրբեջանը դա մոնիպուլացնում է, դու պետք է իրանց բացատրես, որ այդ պրեամբուլան ոչ մի կապ չունի քո տարածքային ամբողջականության հետ։ Այդ պրեամբուլայի մտցնելը կապված էր նրա հետ, որ Ադրբեջանը ու Հայաստանը մտել են սովետական միության ժամանակ։ Մենք ոչ մի հավակնություն իրանց տարածքի վրա չունեինք։ Սովետական միության ժամանակ, հիշում եք, Ղրիմը փոխանցվեց Ուկրաինային, էլի շատ տարածքային փոփոխություններ, դա օրենքի շրջանակներում են։ Չէ, բայց ես պարտավոր եմ դա հիշեցնել։ Ուրեմն այդ հիշեցնում են այսօրվա իշխանություններին, որ այո, ճիշտ եք անում խաղաղության, ուզում եք պայմանագիրը կան, ճիշտ եք անում, որ
չեք ուզում Արցախի հարցը նորից մտցնել օրակարգ, ճիշտ եք անում, բայց Ադրբեջանին պատասխանելը պետք է պրոֆեսիոնալ անես տեղը դնես, հասկանում եք։ Ղարաբաղյան շարժումը Նիկոլ Փաշինյանն ասում է, որ մենք չենք շարունակելու, գործող իշխանությունները չեն շարունակելու։ Ինչպես եք ընդունում դա, ճիշտ եք համարում։ Ես մենակ դեմ են մեկ բանի։ Օգտագործել այս ձևի հերետորաբանություն։ Փակել Ղարաբաղի շարժում։ Ի վերջո մենք հասկանում ենք ինչ է անում կառավարությունը։ Ու մասամբ ես ընդունում եմ դա։ Միգուցե մեծամասամբ։ Ինչ է անում։ Կառավարությունը ուզում է հաստատել Ադրբեջանի հետ հարաբերությունները, ուզում է խաղաղության պայմանագիրը կնքել, որ պատերազմ չլինի, շատ ճիշտ է։ Եթե առաջ բերեց Արցախի հարցը, հիմա իրավունքների հարցը եւ այլ, նորից կխառնվի պատկերը։ Դա է պատճառը, որ իրանք դիստանցիա պահում են, նաեւ դա է պատճառը, որ ինքը հրատերաբանորեն ասում է Արցախի հարցով մենք չենք զբաղվում, փակված է հարցը, մենք ճանաչեցինք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Պարզապես այդպեսի կտրուկ տոնով չպետք է ասի, հա։ Ապրեք, բայց հրետորաբանությունը շատ կարևոր է։ Ոնց ես դու դա մատուցում։ Օրինակ, եթե մենք կառավարությունը մատուցի մեզ լսի ու մատուցի այդպես որ ժողովուրդ ջան տվեք խաղաղության պայմանագիրը ստորագրենք ինչի ենք անընդհատ բերում առաջ Արցախի հարցը որը այսօր դառնում է ավտոմատ խոչընդոտ որ խաղաղություն լինի միտումնավոր դա չի բայց այդպես է ստացվում Ադրբեջանը դա օգտագործում է Ռուսաստանը դա օգտագործում է ուրեմն մտքի հետ համաձայն եմ, բայց ձևակերպումը կարելի է մի քիչ մեղմ անել, մեղմ ներկայացնել։ Համաձայն եք, որ այդ հարցը միշտ եղել է Նիկոլ Փաշինյան, ես գուցե բառացի չեմ հիշում, բայց միտքը մոտավորապես այդպեսին է, որ ընդդիմությունը եւ այլ ուժեր Հայաստանին պատկերացնում են Ղարաբաղյան հարցի սպասարկողի դերում եւ ոչ թե անկախ ինքնիշխան պետություն։ Ну ես ձեզ սկզբում մեր հաղորդման հիշում եք, ես ձեզ ասեցի որ Ղարաբաղյան շարժումը ուներ երկու բաղադրիչներ։ Ղարաբաղյան բաղադրիչ Արցախահայության իրավունքների պաշտպանություն, քանի որ ջարդեր սկսվեցին Ադրբեջանում հայերի դեմ, նաև Լեռնային Ղարաբաղում, ու երկրորդ կոմպոնենտը ու պարզա Լեռնային Ղարաբաղի հայերի ինքնավար մարզի կարգավիճակի բարձրացում Եվ երկրորդ կոմպոնենտը ոչ պակաս, այդ ժողովրդավարությունն է։ Ուրեմն երբ որ իշխանությունները այս բաները ասում են, որ մենակ N-ն էր գլխավորը, ուրեմն մանդատները պետք է հանձնեն, օֆիցիալ, պետք է դնեն մանդատները, վարչապետը ին մանդատը դնի սեղանին դուրս գա, բոլոր падգամավորները առանց բացառությամբ, եւ ընդդիմադիր եւ իշխող, բացատրեմ ինչու։ Քանի որ այդ որ իրանք հիմա ընտրվում, վերընտրվում են, այդ օրենքները ընդունեց Գերագույն խորհուրդը։ Դուք հասկանում եք։ Այս շարժման շնորհիվ է որ դեմոկրատիան մտավ Հայաստան։ Ուրեմն ես չէի այդպես կրճատի փոքրացնի այդ շարժման դերը, բայց հիմա վարչապետը ինքը իր ընկալումը ունի, ինչ կարող եմ ասել ես։ Իրան ընտրեցին, չէ՞, մեզ ձեզ հետ չեն ընտրել։ Իրան ընտրեց ժողովուրդը, ինքը առաջադրվել, մենք չենք առաջադրվել։ Չէ, բայց ես ուզում եմ ասել, չէ, բայց ինքը ընտրվել է հենց այդ օրենքների համաձայն։ Եթե հիմա մերժվում են այն ժամանակվա օրենքները, բազմակուսակցություն, որ Գերագույն խորհուրդը 90 թվին հայտարարեց բազմակուսակցություն ստեղծում, նաև հռչակագրում կա անկախության, որ ԶԼՄ-ների բազմազանեցում, то есть տարբեր կուսակցություններ կարող էին իրանց ԶԼՄ-ները բացել, տարբեր անկախ խմբեր, ինչը մենք այսօր տեսնում ենք, չէ, տեսնում եք, ինչ կարծիք ունեցող մարդ կա ԶԼՄ-ն է բացում, կուսակցություն է բացում, չէ, բայց դրա շնորհիվ ընտրական համակարգը այն ժամանակ ստեղծվեց։ Միգուցե հիմա ավելի լավացավ մենք դա գնահատում ենք ու ասում ենք Նիկոլ Փաշինյանին, գնահատում ենք, որ դու ավելի արդար թափանցիկ ընտրություններ ես կատարում, բայց այն ժամանակվա օրենքներով է ինքը շարժում։ Չմտածեք, որ բան փոխվեց այն ժամանակվանից։ Տեսեք, հիմա թե կան արևմտյան ազդեցություններ կամ միջնորդություններ տեսանելի ոչ տեսանելի Հայաստան-Ադրբեջան այդ կարգավորման գործընթացում բանակցություններում թե չկան, ամեն դեպքում գործընթացը կարծեք թե հիմա կանգ է առել եւ Ռուսաստանը կրկին անգամ հայտարարում է, որ իրենք պատրաստ են ռուսական հարթակ տրամադրել մեր բանակցություններին։ Միգուցե արժի տեղափոխվել այդ հարթակ, այնտեղ կարող է առաջընթաց լինել, որովհետեւ այս պահին կարծեք թե առաջընթաց չկա։ Ես դեռ համաձայն եմ։ Իրոք ռուսական հարթակում կարող է լինի առաջընթաց, իրոք ու կարելի է մտածել։
Առաջընթացը շատ արագ կլինի, մենք կկորցնենք մեղրին։ Շատ արագ։ Դա էլ առաջընթաց է։ Չէ, ես հիմա դուք սկսեցիք ժպտալ, ես հասկանում, դուք ուզում եք ասել, ինչ առաջընթաց, դա առաջընթաց է, օրինակ Ադրբեջանի համար, Թուրքիայի համար, Ռուսաստանի համար։ Մեր տեսանկյունից հանցագործություն է գնալ տեղափոխել դեպի ռուսական հարթակ հայ-ադրբեջանական այդ խնդիրների լուծումը։ Իմիջիալոց երկկողմը ես ինչի եմ ողջունում, ուրախ չեմ, բայց երկկողմը հայ-ադրբեջանական բանակցությունները այդ երկկողմ 100 անգամ ավելի լավն են, ասենք, երբ որ միջնորդը Ռուսաստանն էր։ Երբ որ միջնորդը Ռուսաստանն էր, կորցրեցինք Արցախը։ Երբ որ Ռուսաստանը միջնորդն էր, կորցրեցինք 240 կիլոմետր։ Փաստեր են դա։ Երբ որ իրանց սահմանապահները կանգնած էին, շարված էին, նաև ներքին հանդում մեզ սպանում էին։ Հիմա դիտորդները Եվրոպայի կանգնած են, ու գոնե մեզ չեն սպանում։ Մայրա Զախարովան ասում է, տեսեք դիտորդները Հայաստանում են, եվրոպական արևմտյան միջամտության մասին է ասում, բայց ասում է մենք լսում ենք, որ Ադրբեջանից կրակում են սահմանին, արդեն տևական օրեր է։ Իրանք համաձայնացնում են Ադրբեջանի հետ, որ կրակեն, ոչ ուղղակիորեն, բայց կրակեն, որ հետո Մարիա Զախարովան այդ հայտարարությունը անի։ Բայց պատկերացրեք, որ լինում է հազվադեպ, որ ես Մարիա Զախարովի հետ համաձայն եմ։ Ինքը ասեց, որ չէ։ Ինքը ասեց, որ դիտորդները խանգարում են, իրոք խանգարում են դիտորդները, բաց խոսենք, անկեղծ լինենք։ Ես հույսով եմ, դա անկեղծ խոսակցություն է, բայց ում են խանգարում։ Ում են խանգարում։ Ռուսաստանին, Ադրբեջանին խանգարում են հարձակվել մեր վրա։ Ուրեմն Մարիա Զախարովայի խոսքերը պետք է շատ լուրջ ուսումնասիրել։ Այդպես չի, որ մենակ ստում է։ Ինքը ասում է խանգարում են դիտորդները։ Ճիշտ է ասում, բայց ում են խանգարում։ Մեզ չեն խանգարում, հայերիս պաշտպանում են։ Խանգարում են Ռուսաստանին, Ադրբեջանին, քանի որ այս ռոպագանդան ազդում է մեր հասարակության վրա։ Դուք չեք պատկերացնում։ Ու երբ որ ես ասում եմ, որ ողջունում եմ այս կառավարության այդ գիծը դեպի խաղաղություն, ունենալով վերապահումներ, մի հարցում ես շատ դժվար եմ, որ չի փակում ռուսական ալիքները Հայաստանում։ Մուլտիպլեքսով տարածում են իրանց ստերը, իզուր են անում իշխանությունները։ Գյումրիի ընտրությունները ցույց տվեցին, որ այս ռոպագանդան կամաց ազդեցություն ունենում է ռուսական ռոպագանդան։ Ռուսական ռոպագանդա, Ռուսաստանի ազդեցությունը կամ իշխանափոխության հնարավորության, որը Գյումրիից պետք է սկսվի ըստ ընդդիմությանը դեռ կանրադառնանք, բայց Նիկոլ Փաշինյանը ասում է, որ խաղաղություն պետք է լինի, պատերազմ չի լինելու, հայտարարում են նման բաներ, զուգահեռաբար Ադրբեջանից իրենց պահանջների չկատարման դեպքում ասում են մենք երկար չեն կարող սպասել, հասկացնում են, որ ուժով կարող են դա վերցնել, որքան է հավանականությունը ձեզ։ Նայեք, խաղաղության օրակարգը լուրջ բան է։ Իր մեջ պարունակում է բաղադրիչներ։ Օրինակ, բանակցելու բաղադրիչ, զիջման գնալու, փող զիջման գնալու բաղադրիչներ շատ են։ Նաև շատ կարևոր գիտեք, որ բաղադրիչն է։ Մթնոլորտ ստեղծել։ Ու Նիկոլ Փաշինյանը երբ որ ասում է, որ պատերազմ չլինի, ինքը աշխատում է ի օգուտ այդ բաղադրիչի, ինչի դեմ բան չունեմ։ Բայց միաժամանակ ուզում եմ ասել, բայց խաղաղության մեջ նվազագույնը երկու կողմ կա, որ խաղաղություն լինի։ Դու կարող ես ուզենալ հայերը 10 միլիոն հայ աշխարհով մեկ կամ 12 միլիոն հան կարող է բոլորս ուզենանք, բայց եթե Ալիևը չուզի, ուրեմն ոչ մի խաղաղություն չի լինի։ Ձգտումը դեպի խաղաղություն միանշանակ ճիշտ է ու այդ մեթոդները, որ օգտագործում է Նիկոլ Փաշինյանը հայտարարությունների մեջ, դա մտնում է այդ կոնցեպտի մեջ։ Դեպի խաղաղություն գնալը, բայց չպետք է ճանապարհին մեր կառավարությունը մոռանա, որ կա դիմացի կողմը Ադրբեջանը։ Ադրբեջանը նախապայմանները բերում է։ Ես ճիշտ է ձեզ ասեմ։ Եթե ինձ ասեին, որ գիտեք, սահմանադրությունը փոխեք, էլի բրծեք, Ադրբեջանը կկանգնի, ես կհամաձայնվեի։ Պատկերացնում եք ինչ եմ ասում։ Մինչև այդ ես մի քիչ քննադատում եմ այդ գիծը։ Հիմա ասում եմ նույնիսկ ես, բայց ես համոզված չեմ, որ կկանգնի Ադրբեջանը։ Ադրբեջանում ժողովրդավարությունը համակարգ չի։ Ադրբեջանը բռնապետություն է, գրեթե ավտորիտար ռեժիմ, որը կամաց հասնում է ուժի գործադրման բռնապետերը, չէ, բռնապետերի մեջ դա ուժեղ է նստած։ Այդ փաստը պետք է դու ֆիքսես։ Բռնապետը չի պատկերացնում, ոնց ինքը ուժեղ է ու պետք է ինչ-որ փոխզիջման գնա։ Նույնը Պուտինը Ուկրաինայի հետ։ Ինքը մարդիկ գիտեն թե հանցագործ է Պուտինը։ Ալիևը, հանցագործ են, բայց մարդիկ գիտեն, թե սրանք խաղում են, չէ, իրանք շատ նատուրալ են,
Քանի որ բռնապետ են, հələ Պուտինը չի պատկերացնում։ Հիմա Տրամպը իր հետ խոսում է, երկրորդ օրը ինքը ռմբակոծում է քաղաքները, բնակելի շենքերը։ Քանի որ այդ բռնապետը ինքը, իրեն ասում են դե խաղաղության հասնենք, իր մոտ պրոտեստա բոկ է առաջացնում դա։ Միքայելոց, պարոն Գրիգորյան, այսօր Մարկո Ռուբիոյի հայտարարությունը լսեցինք, որ նա այս բանակցությունների դեպքում ասում էր մենք երկար չենք կարող սպասել, մենք պետք է տեսնենք ի վերջո Ռուսաստանը, Պուտինը կգան, բանակցությունների կգան խաղաղության հաշտեցման, թե ոչ, սա ինչ է նշանակում։ Մենք մտածում ենք, որ Տրամպը, այո, Տրամպն էլ ասեց, այս մի քանի օրը սպասում ենք։ Այո, Պուտինը պատասխանում է, այս մի քանի օր դուք ինձ շանս տալիս եք, ես կռմբակոծեմ։ Նույնը Ալիևը, հայր, ես տեսնում եմ, որ դուք էլի զիջման կարող եք գնալ, դա է պատճառը, որ ես նոր հարցեր կդնեմ։ Դա է պատճառը, որ ինչ որ պայից պետք է կարմիր գիծ քաշես ու ասես, գիտես ինչ Ալիև ջան։ Այդ ջանով են խոսակ, թող խոսան։ Մենք ինչ կարող ենք, չարող ենք, արեցինք, հարուրած զիջումների գնացինք։ Կարծում եք այդպես հետո Ալիևը դա այդպես կընդունի վերջ։ Հաջորդ զիջումը չի։ Չէ, եթե դու կասես, էլ ոչ մի բան։ Մի անգամից կգա ստորագրելու։ Չէ, գոնե ինքը կսկսի հաշվարկ անել, ստորագրել թե չէ։ Հիմա ինքը հաշվարկ չի անում ստորագրել թե ոչ։ Ինքը տեսնում է, որ մենք այնուամենայնիվ պատրաստ ենք էլի ինչ որ բաների, չեմ ասում այդ զիջումները կոլապսի կբերեն, ես այդ կարծիքիմ չեմ, բայց այդ զիջումները իրան համար իր ուղեղում բացում են շանսեր էլի զիջում բերել։ Միտք հասկացաք։ Ուրեմն այն պայից, որ մերոնք կասեն դե Ալիև, սահմանադրությունը փոխեցինք կամ հայտարարեցինք, որ կփոխենք։ Հրաժարվում ենք Մինսկի խմբից, ճանապարհը քեզ տալիս ենք գրեթե սուվերենությունը կորցնելով, գրեթե կամ կիսա կորցնելով։ Եթե այդ էլ չես համաձայնում, վсё, մենք փագեցինք այդ էջը։ Գնանք նստենք, ինչ անենք, մտածենք։ Այդ դեպքում ինքը կմտածի։ Միջև այդ ինքը չի մտածի խաղաղության մասին։ Իսկ արցախցիների պայքարը ինչպես է գնահատում կամ մեկնաբանում, որ հիմա իրենք նստածույց են անում, իրենք իհարկե սոցիալական հիմնականում պահանջներ են դնում, բայց այնտեղ նաև որոշակի քաղաքական բաղադրիչ էլ է սպրդում, եթե չասենք իրականում կա։ Ну, մի կողմից մեր արցախցիներն են։ Իհարկե։ Մենք սիրում, հարգում ենք իրանց, ինչքան էլ հիմա ինչ որ ես տեսնում եմ փորձ արվում է իրանց դեմ ինչ որ արշավ տանել եւ այլն, արցախցիները պետք է իմանան մենք հարգում, սիրում ենք իրանց, բայց մի առաջարկ արցախցիներին զգուշ եղեք, որ Ղարաբաղի կլանը ձեզ չօգտագործի։ Ճիշտ է կանում, որ հարցերը դնում եք, ճիշտ է կանում, որ բանակցում եք կառավարության հետ, առանձին դեպքերում խիստ հարցերը դնում եք, ճիշտ է կանում, որ միջազգային դեմքերի հետ հանդիպում եք, ուշադրությունը դարձնում եք ձեր իրավունքների, ձեր իրավունքը բարձրացնում եք վերադառնալ Ադրբեջան միջազգային հանրության աջակցությամբ, բայց ուշադիր եղեք, որ ներսում Ղարաբաղի կլանը, որը ակնհայտ ուզում է վերադառնալ իշխանության, իր սև գործերը անելու, այդպես արեք, որ ձեզ չօգտագործեն։ Եվ Գյումրիում ընտրությունները հիշեցիք, դիմադիրները, որոնք հաջողության հասալ Գյումրիի ավագանու ընտրություններին, ասում են, որ սա նախերգանքն է 2026 թվականի համապետական ընտրությունների։ Այս պատկերը տեղափոխվելու է նաև հաջորդ տարի Հայաստանի արդեն համապետական ընտրությունների ժամանակ, ազգային ժողովի ընտրությունների ժամանակ, որը որոշելու է, թե ով է ղեկավարում Հայաստանը։ Ես համարում եմ վտանգներ կան։ 100%-անոց չի այդ հավանականությունը, որ նույն պատկերը կլինի, այդպես չի, բայց եթե ասենք իշխանությունները իրենց քաղաքականության մեջ ինչ-որ փոփոխություն չկատարեն, իրենց քաղաքականության մեջ, նոր ասեցի, հռետորաբանությունը մի քիչ ավելի մատչելի լեզվով ներկայացնել, ոչ թե սրել ինչ-որ հարցեր, եթե փոխի, ես կարծում եմ չի այդպես մեծ ալիք Գյումրիից չի գա, ստեղ, բայց պարզ է, եթե սխալները արված, քաղաքական սխալների մասին է խոսքը ընտրությունների ժամանակ եւ ծրագրային սխալներ եւ Արցախի հարցով եթե առանձին սխալներ արված են իմ կարծիքով, եթե չուղղվեն, այդ դեպքում այդ ալիքը կարող է գա հասնի Երևան, եթե չէ ոչ մի բան չի լինի։ Դա վտանգ, պարոն Գրիգորյան, ինչու է դա վտանգ, որ ասում եք վտանգ կլինի։
Վտանգ կլինի իշխանությունների համար, թե վտանգ կլինի ընդհանրապես Հայաստանի համար։ Հայաստանի համար, քանի որ նույն Վարդան Ղուկասյանին, երբ որ դուք լսում եք, պատկերացնում եք, նոր ընտրվեց, փոխանակ խոսա Գյումրիու հարցերից, առաջինը ինչ ասեց, մենք պետք է գնանք միութենական պետություն, Բելարուսի տարբերակ, պատկերացնում եք, նու կներեք, էլի, եթե այդ մարդկանց ուղեղում դա է, բարձր դա վտանգ է Հայաստանի անկախության համար ու ակնհայտ է վտանգ է գործող իշխանությունների համար, քանի որ Նիկոլ Փաշինյանը օրենքը չօգտագործեց պատժելու համար ամենախոշոր թալանչիներին, ամենախոշոր հանցագործություն կատարողներին չկարողացավ աշխատացնել, ինքը խոստովանում է, իրանք կօգտագործեն, իր դեմ օրենքը լավ էլ կօգտագործեն եւ այլն։ Հայաստանի իշխանությունները ընդունեցին Եվրամիության անդամակցելու մասին այդ օրինագիծը, որը արտախորհրդարանական ուժերն էին ներկայացրել, ընդունեցին եւ վերջ, այսպես Եվրամիության անդամակցելու մասին օրինագիծը, օրենքը, որը արդեն օրենք է, օրենքի ուժ ստացած փաստաթուղթ է, եւ վերջ ընդունեցին, դրեցին դարակում ու վերջ։ Այսօր կարծիքներ են հնչում, որ առանձնապես պարզապես ընդունելու համար են ընդունում, որ դեպի Ռուսաստան արդեն որոշակի ջերմացումներ կան իշխանությունների կողմից, այդպես է դա։ Ես չեմ կիսում այդ կարծիքը։ Մտավախությունները կան, ու նորմալ է, որ կան մարդիկ, որ մտահոգված են։ Ես տեսնում եմ, որ նույնիսկ միջև այդ օրենք ընդունելը շատ դրական է, որ մեր տեղը Եվրամիությունում է։ Միջև օրենք ընդունելը նույնիսկ ես տեսա, որ շատ ակտիվ կառավարությունը աշխատում է Եվրամիության հետ, հենց այն ոլորտներում, որոնք ճանապարհը բացում են տեխնացու կարգավիճակ ստանալու։ Հիմա անդամակցության մասին շուտ է խոսել, ես համարում եմ դա ոչ էլ օգտակար է։ Եթե մենք ուզում ենք ի վերջո դեպի Եվրամիություն լուրջ գնալ, մենակ դա հայտարարություններով չի։ Հիմա ես տեսնում եմ այդ աշխատանքը, դուք գիտեք, եւ վիզա ազատականացման ոլորտում, եւ սահմանների կառավարման ոլորտում, եւ անձնագրային այդ անվտանգային համակարգ, data protection, այդ մարդկանց պերսոնալ ինֆորմացիայի անձնագրերի մեծ աշխատանք է գնում, Եվրամիության հետ մեծ աշխատանք է գնում, դուք տեսնում եք, նաև մեր օրենսդրական դաշտի բարեփոխում ու ամենակարևորը առևտրի ոլորտում, մի քանի ոլորտներում էներգետիկայի չափարոշիչները վերցնելու Եվրամիության։ Նույնիսկ գիտեք, չէ, մի քանի ոլորտ կա, որ մեր գյուղատնտեսական ապրանքների բայց արդյունք է կոնկրետ աշխատանքի։ Ուրեմն պետք չի մենակ ուշադրությունը դարձնել հայտարարությունների։ Առաջի հերթին նայեք կոնկրետ ինչ է արվում։ Օրինակ, դուք գիտեք, ներքին գործերի նախարարությունում սկսվեցին լուրջ բարեփոխումներ եւ միգրացիոն հարցերով եւ իմ թվարկած մի քանի հարցերով։ Նաեւ հասարակություն ներքին գործեր այդ կապը հիմա ներդրվում են հենց Եվրամիության ստանդարտները։ Այ հիմա այդ աշխատանքը գնում է։ Էքսպերտային խմբեր ամենուր գալիս են տարբեր ոլորտների Եվրամիության տարբեր առևտրից սկսած։ Այսինքն գործընթացը գնում է դեպի Եվրամիություն, պարզապես դա շատ չի գովազդվում, հա, ներկայացվում։ Չկա ինֆորմացիան, ինֆորմացիա կա, ուղղակի մարդիկ չգիտեն դա ինչ է նշանակում։ Այդ ինֆորմացիա կարդում են, չեն հասկանում, որ սա է ինտեգրացիան։ Ինտեգրացիան խոսալով չի։ Ու երկրորդը, ես խնդրում եմ, մենք իրավունք չունենք մարդկանց խաբել։ Այս մի օրվա պատմություն չի, այս մեծ աշխատանք չափարոշիչների, չափանիշների, արժեքային համակարգի մոտեցում եւ այլն, դա մեծ process է, նաեւ ընտրական, ինչքան էլ մենք չենք ասում վատ չի մեր ընտրական այսօրվա համակարգը, իրոք, նու գոնե այդ գեշ ձևի խախտումներ միանշանակ չկան, բայց ստեղ էլ շատ փոփոխություններ պետք է արվի ու արվում է, բայց միտքս ինչու՞մ է, միտքս նրանում է, որ այդ աշխատանքը պետք է կոնկրետ աշխատանք լինի փորձագետների մակարդակով ու հիմա արվում է։ Ուղղակի մարդիկ չգիտեն դրա համար մտահոգություններ արտահայտում են։ Հակադարձում են, որ արդյոք Եվրոպան սպասում է մեզ, հետո ինչ որ մենք օրենք ենք ընդունել, Եվրամիությունը դեռ պատասխան էլ չի տվել դրան։ Իսկ կարծիքն էլ չի հայտնել։ Այստեղ էլ կա թյուրիմացություն։ Մենք օրենք ընդունելով չպետք է բավարարվենք։ Ինչ որ ժամանակ հետո կառավարությունը պետք է Եվրամիության կառավարությանը, դա կոչվում է Եվրոհանձնաժողով, պաշտոնական դիմի։ Նույնիսկ եթե մենք պատրաստ չենք, երբ որ պաշտոնական դիմես, իրանք կասեն։ Հիմա մենք պաշտոնական չդիմեցինք, պարլամենտի որոշումը իրանց համար շարժ
չի, շարժիչ չի, դրանից հետո իրանք չեն արձագանքում, մենակ պաշտոնական։ Ու ես համարում եմ պաշտոնական պետք էլ չի հիմա դիմել, հիմա պետք է աշխատես, ինչ որ ժամանակ հետո դիմես այս կոնկրետ չափորոշիչներ, նույն նորից կրկնում եմ, օրինակ գյուղատնտեսական ապրանքի հետ կապված, այնտեղ ստանդարտներ կան։ Առանձին ապրանքների վրա ստանդարտներին մենք հիմա համապատասխանում ենք։ Այ դա է դեպի Եվրոմիություն գնալը, այլ ոչ միայն հայտարարությունները։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան։ Հիշեցնեմ, որ Ամեկ Պլյուսի տաղավարում էր քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը։